Սիրելի գործընկերներ, սիրելի համակարգացիներ, ասում եմ, արչը 7 երգիտի, 7-ն էլ մեղրի մասին, մենք իհարկե այսօր բոլորս պետք է խոսենք համաճարակի վերաբերող թեմային, շատերը սա բնութագրում են որպես պատերազմ, կարելի է նաև բնութագրել որպես հիբրիդային պատերազմ, որը ամբողջ մոլորակով մեկ դարձել այսօր տնտեսական առումով լուրջ սպառնալիք, որը բխում է իհարկե հանրային առողջությունից։ Եվ մենք ուշադրությամբ հետևում ենք տարբեր եվրոպական երկրներում իրականացվող գործողությունները։ Պետք է ասել, որ մեր կառավարությունը մեկ քայլ առաջ է գտնվում։ Ես օրինակ այսօր նայում եմ եվրոպական երկրներից մեկում իրականացվող գործողությունները, մենք դա արել ենք արդեն մեկ շաբաթ առաջ, և սա լավ է, չնայած որ այդ երկիրը ունի հարապատիկ անգամներով ավելի շատ վարակված մարդիկ։ Բայց միակ հետևությունը ու կարևորագույն հետևությունը, որ անում ես այդ համատության մեջ, այն է, որ քաղաքացիները պետք է խստագույնս հետևեն կառավարության և պարետատան ցուցումներին։ Այդ կանոնները, որոնք որ հրապարակում է պետությունը, դրանք չափազանց կարևոր են, թե յուրաքանչյուրի առողջության համար առանձին, և թե հանրային առողջության համար ընդհանուր առմամբ։ Միևնույն ժամանակ մենք պետք է հասկանանք, որ մեր երկրում ամեն ինչ կանգ առնել չի կարող։ Մենք ունենք զինված ուժեր, մենք ունենք ոստիկանություն, մենք ունենք բանակ, պետական մարմիններ, և այդ ինստիտուտները կանգ առնել չեն կարող, պետությունը պետք է շարունակի աշխատել։ Աշխատելու են նաև մթերային խանութները, ֆինանսական հատվածի կազմակերպությունը, այնպես որ այս բալանսը մի կողմից մեկուսանալու, հատկապես տարեցների և տնտեսության հանրային բնականոն կյանքի շարունակությունը մենք պետք է շատ ճիշտ պահենք։ Եվ ամեն մեկս մեր տեղում ու մեր դերում պետք է այդ կանոնները, վարկագծի նորմերը իրականացնենք։ Մինչև այսօր ամենազարգացած երկրները դեռևս չեն հայտնաբերել վակցինան ցավոք սրտի կամ դեղամիջոց այս հիվանդության, բայց բոլորը ասում են նույնը՝ պահպանել սոցիալական հեռավորություն։ Ազգային ժողովն էլ այն մարմիններից է, որը այսօր չի կարող այն ուղերձը հղել նույն այդ բանակին, ոստիկանությանը, չգիտեմ, ատոմակայանին, խանութներին, հա, ու ասել մենք չենք կարող աշխատել, իսկ այ դուք աշխատեք, այնպես որ պետությունը շարունակ մեր բնականոն գործողությունը, և իմ հորդորը կրկին, հարգելի ու սիրելի քաղաքացիներ, խնդրում ենք խստագույնս պահպանել պարետատան և կառավարության տված ցուցումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։